Իմ շատ սիրելի բաժանորդներին, ասում եմ բարի օր, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից որոշել եմ ձեր հետ կիսվեմ իմ օրվա բաղադրատոմսով, ինչպես տեսնում եք, իմ աշխատանքային սեղանին դրված է կանաչ լոբի տեսակավորած երկու թասի մեջ, մինչ բուն տեսանյութին անցնել եմ, ասեմ, որ էջումս ունեմ կանաչ լոբուն վերաբերվող բազում տեսականի, հետաքրքրության դեպքում Google-ում կամ YouTube-ում կարող եք գրել, ինչպես պահածոյացնել կանաչ լոբի Անահիտից կամ կանաչ լոբին հետաքրքիր սոուսի մեջ Անահիտից, կամ օրինակ, եթե փնտրում եք կանաչ լոբով աղցան, նորից կարող եք Google-ում կամ YouTube-ում փնտրման բաժնում գրել կանաչ լոբով աղցան Անահիտից, վստահ եմ, որ կբերի, և ամենակարևորը, վստահ եմ, որ կհավանեք, քանի որ չեմ պատկերացնում այն տեսակ մարդ, որ չսիրի կանաչ լոբով որևիցե ուտեստ։ Ուրեմն, ինչպես տեսնում եք, իմ մոտ տեսակավորել եմ երկու տիպի կանաչ լոբի, դե էլ չասեմ լոբու օգտակար հատկությունների մասին, բոլորս էլ գիտենք, որ լոբին շատ մեծ պաշար է, այսպես ասած, սպիտակուցների առումով, հանքային նյութերի առումով, լոբին գրեթե կարողանում է փոխարինել մսին իր սննդային արժեքով, իր վիտամինային փունջով, այսպես ասած։ Ուրեմն, կանաչ լոբին բացի պահածոյացնելուց, ես արդեն երկրորդ տարին կլինի, որ սառեցնում եմ սառցախցիկում։ Սառեցման մի քանի եղանակ կա, ես հիմնականում օգտվում եմ երկու տիպից, վստահ եմ, որ ձեզ էլ դուր կգա, և որոշեցի, որ կիսվեմ ձեր հետ, մինչ բուն գործողությանը անցնելը, ասեմ, որ այս դեպքում մեծ նշանակություն ունի լոբու որակը, քանի որ լոբին պիտի լինի այսպիսի ճկուն, տեսեք, եթե կտրեմ, առանց նույնիսկ ձեռքով, առանց դանակի, հատիկներ չպիտի լինի, այ օրինակ սրանման հատիկներով լոբին, ցանկալի չի, որ ինքը ստացվի նուրբ, համեղ, և որ ամենակարևորն է առանց թելերի։ Մեր մոտ լոբու այս տեսակին ասում ենք տափակ լոբի, ես իրան շատ-շատ եմ օգտագործում իմ խոհանոցում, թարմ վիճակով կլինի, պահածոյացված վիճակով կլինի, սառեցված տարբերակով կլինի, այ եթե մի քիչ տակ տեղում էլ ապրենք, օրինակ Երևան, Արմավիր, վերջը, հաճելի է, որ չորացնենք, քանի որ չորացնելը ավելի կոնկրետ, ես ավելի ճիշտ եմ համարում, քան սառցնելը, բայց ամենայն դեպս սառեցնելուց էլ լոբու մոտ ոչ մի բան չի կորում, չի փչանում, չի վնասվում։ Մի խոսքով, շատ չերկարացնեմ, ասեմ, որ ընտրել եմ երկու տեսակի լոբի, տեսակավորել եմ երկու տեսակ լոբի, մի տեսակը այսպիսի խառը լոբիներ են, կոր կլինի, լայն կլինի, մի քիչ նեղ կլինի, երկար կլինի, կարճ կլինի, ուշադրություն չեմ դարձրել, էլ չեմ ասում, որ երկու կողմից իրանց լավ մաքրել եմ, ինչպես որ հարկնա, իսկ այ այս մյուս կողմում, այս մյուս թասի մեջ, ընտրել եմ գրեթե միահավասար լոբիներ, մտածում եմ կհարցնեք, կասեք, թե ինչու,
Քանի որ իրան չեմ կտրտելու, ոչինչ չեմ անելու, հենց էսպես էլ եռացնելու եմ ու նոր արդեն ուղարկեմ սառցախցիկ։ Այ այս տեսակը ամբողջական տեսակով ձմռանը ես պատրաստում եմ, էջումս էլ ունեմ լոբով աղցան Անահիտից, որ գրեք ու նայեք, վստահ եմ, որ կհավանեք։ Պարս համեղ պրիմիտիվ աղցանա, բայց համ որակնատեղը, համ համը, համ էլ տեսքը, այնպես որ ձեզ էլ խորհուրդ կտամ, եւ պատրաստ եք հիմա, եւ ձմռան համար ընտրեք այսպիսի սիրուն հավասար լոբիներ եւ սառեցնեք ձմռան համար։ Հիմա մնացածը ուրեմն կկտրտեմ կադրից դուրս, մինչ ձեր հետ զրուցում եմ, գազօջախի վրա դրել եմ 2 կաթսայով ջուր, աղջեմ լցրել, սովորական ջուր, ինքն արդեն եռում ա, այս ընդհանուր չկտրտած լոբիները, իհարկե լվացված մաքուր վիճակում տեղափոխելու եմ կաթսայի մեջ, սպասեմ եփի, եփելու պահից սկսած եփում ենք 7 րոպե կամ 5 րոպե, լիարժեք եփել պետք չի, ցանկալի չի։ Մյուս կաթսայի մեջ ուրեմն նույն տան վերակով եփելու եմ կտրտած լոբին, նորից նույն սկզբունքով եռման պահից սկսած եռացնելու ենք 7 րոպե։ Մի փոքրիկ նրբություն ևս կցանկանամ կիսել ձեր հետ, լվանալուց ցանկալի կլինի լոբին կտրտել, լվանալուց հետո այդպես ես համարում եմ ավելի ճիշտ ու ավելի տեղին։ Հիմա սպասեմ եռը ու կշարունակենք։ Հիմա երբ արդեն սկսեց լոբին եռալ, ֆիքսում ենք ժամանակը, բնականաբար համի համար մի քիչ ավելացնում աղ, թեթևակի տեղը շարժում, նույնը կատարում ենք մյուս կաթսայի հետ ու այստեղ արդեն թասի մեջ նախապատրաստել եմ լավ սառը ջուր, լցնում ենք ջուրը և արդեն 7 րոպե անց լոբիները տեղափոխում միանգամից սառը ջրի մեջ։ Ինչու սառը ջրի մեջ? Որպեսզի պահպանվի համ գույնը, համ միանգամից պրոցեսը, եփման պրոցեսը դադարի։ Այսպես ու տեսեք, որ գույնը մնալու ա իրանույն կանաչ հաճելի գույնը, շատ եփելը իմաստ չունի, քանի որ սառեցնելուց և արդեն օգտագործման ժամանակ ինքը կլինի հարմար աստիճանի, իրա պնդությունը չի զգացվի և իհարկե լավ որակի լոբու մասինա խոսքը, առանց թելերի, առանց խոշոր հատիկների և առանց կոշտ կեղևի։ Իսկ եթե ապրում եք մի քիչ ավելի տաք տեղում, ջուրը մեր ջրի նման լավ սառը չի, խորհուրդ կտամ ջրի մեջ լցնել սառույցի կտորներ, որպեսզի ջուրը հասցնի լավ սառը և
Լոբին այսպես ասաց, շոկային վիճակի ենթարկվի, միանգամից երման պրոցեսը դադարի։ Դե մեր մոտ արդեն ջուրը շատ սառն է, ես իհարկե սառույցը չեմ օգտագործում։ Հիմա սպասեմ սառի ու շարունակենք։ Ուրեմն ջրի մեջ սառելուց հետո անցնում ենք հետևյալ գործողությանը։ Սովորական սկուտեղ կլինի, ինչ որ կլինի ձեռքի տակ, ծածկում ենք պոլիէթիլենով, լոբիները լավ ջրքամելուց հետո այսպես հատիկ-հատիկ իրանց դասավորում ենք, աշխատում ենք իրար չկպնեն, որպիսի սառեցումը ընթանա ճիշտ։ Այսպես գեղեցիկ դասավորում ենք։ Մեկ շարքը դասավորելուց հետո բնականաբար կծածկեմ նորից պոլիեթիլենով, կշարեմ լոբիները, մինչև արդեն այս անհրաժեշտ քանակը։ Այսպես սիրուն-սիրուն իրանց շարելու ենք։ Նորից օգտագործում ենք, ես այս դեպքում օգտագործում եմ մեկ անգամյա օգտագործման տոպրակ, կամ կարող եք ծածկել սննդային թաղանթով, ինչ որ կլինի ձեր ձեռքի տակ։ Ու նորից հերթականությունով շարում ենք ուղարկում սառցախցիկ ու սպասելու ենք, որ իրանք լավ սառեն ու կշարունակենք։ Մյուս տարբերակի համար կարող ենք օգտագործել զիպ թականով տոպրակներ, կարող ենք օգտագործել սննդային կոնտեյներներ, ես այս դեպքում նախընտրում եմ օգտագործել սննդային կոնտեյներ, քանի որ այդպես ավելի հարմար ու ավելի պրակտիկա կոնկրետ իմ համար, իմ խոհանոցը։ Սովորականի նման արդեն առանց սառեցնելու ընդամենը թողել եմ, որ լավ քամվի։ Կարող եք քամել քամիչի վրա, կարող եք բարակ մի շերտով փրել խոհանոցային սրբիչի վրա, սպասել լավ քամվի, ու որից հետո արդեն ուղարկեք կոնտեյների մեջ, բերանը կծածկենք ու ուղարկեմ սառցախցիկ։ Այս դեպքում այսպես ավելի հարմար, ավելի ճիշտ, կոպիտ ասած, մի ափսեն մի անգամվա պատրաստման համար ես նախընտրում եմ հենց այս տարբերակը։ Ես սառցախցիկ ու մաքիչ տեղ գրավում և օգտագործելիս ավելի հարմար և ավելի պրակտիկա լինում։ Սովորականի պես համասարեցնում ենք, ծածկում և ուղարկում սառցախցիկ։ Իսկ մյուսները ամբողջական լոբին արդեն սառելուց հետո տեղավորելու եմ այսպիսի տոպրակում։ Ուրեմն անցել է արդեն մի քանի ժամ, լոբին հասցրել է լավ սառի։ Հիմա ինչ ենք անելու, տեղավորելու եմ զիպ փականով տոպրակի մեջ ու այդպես դնեմ սառցախցիկ։ Այսպես տեսեք ինքը հատ-հատել սառել է։ Հավաքում ենք, տեղավորում զիպ թականով,
ուղարկում սարցախցիկ, պարս հարմար, բոլորիս համար մատչելի և օգտակար տեսանյութ, փորձեցի նկարահանել ձեր համար, դե եթե հավանեցիք, լայքեք, կիսվեք ընկերների հետ ու տեսեք, որ գույնը չի էլ փոխում։ Իսկ այսօրվա համար նախատեսել եմ այսքանը, լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք շատ շուտով։ Այսպես։